Venus Electronic խանութսրահներում սառեցնող եւ զովացնող տեխնիկան մինչեւ 50% զեղչով։ En matière, dans le domaine du patrimoine. Այսօր պաշտոնական բացում այցելուց ծրագրերի ֆրանսիական ծրագրերի ժառանգության ոլորտում։ Et maintenant, nous allons donc, avant la conférence de presse, nous allons procéder à la signature d'une convention qui encadre justement officiellement ce projet. Mamy questo regolamento Oh yeah. Allez-y, décidez. Որտեղ տեղը ճիշտ է հստակ։ Մյուսը Սիգնատա։ Չէ, Այստեղ։ Հա, լավ չեք սովորել դասը։ Merci. Nous allons donc démarrer cette conférence de presse. Alors, en présence de Monsieur le ministre de l'Éducation, de la Culture, des Sciences et des Sports de la République d'Arménie, Monsieur Maradou-Magnan, du vice-ministre, Monsieur Martirosyan, de l'ambassade de France en Arménie, Madame Anne Mouillou, de l'Institut national du patrimoine et de son directeur, Monsieur Charles Asselin, du département des Antiquités orientales du musée du Louvre, représenté par sa directrice, Madame Marianne Thomas, et par son directeur adjoint, Monsieur Vincent Blanchard. Également en présence de Messieurs Stéphane Deschamps et François Fichet, qui fouillent à Erebouni depuis maintenant longtemps. En présence également de M. Patrick Laveux du Centre de recherche historique et culturelle du ministère de l'Éducation, de la Culture, des Sciences et du Sport de la République d'Arménie. En présence de M. Michael Badalian, directeur du musée réserve d'Erebouni, et également en présence des équipes du ministère de l'Éducation, des Sciences, de la Culture et des Sports de la République d'Arménie et de l'ambassade de France. Bienvenue à l'ambassade de France. La conférence de presse est ouverte. Je donne la parole à Madame l'ambassadrice de France en Arménie, Madame Anne Mouillou. Monsieur le ministre, monsieur le vice-ministre, chers amis français et arméniens, chers partenaires de ce projet très important dans le domaine de la préservation, de la formation et de la préservation du patrimoine en Arménie. Bienvenue. Nous venons avec le ministre, mon cher ami, monsieur Doumanian, de signer une lettre d'intention sur la mise en œuvre de ce projet. Projet, comme je le disais, extrêmement important. Il fait partie des priorités de notre coopération bilatérale. C'est un sujet qui avait été abordé directement par les ministres, par le président de la République avec le Premier ministre, M. Pachinian, il y a un peu plus d'un an et demi. Et ce projet voit le jour officiellement aujourd'hui. Je crois que c'est une très grande satisfaction pour nos deux gouvernements, pour l'ambassade de France et pour le ministère arménien. C'est un projet qui inclut 3 volets. Nous allons les présenter de manière plus développée au cours de
conférence de presse, un premier volet dédié à la formation, avec l'implication de l'Institut national du patrimoine, un volet dédié à la restauration, au projet de restauration d'un magnifique monastère arménien qui est le Grand Désert de Tatef, là aussi avec l'implication de l'Institut national du patrimoine du côté français. Et le troisième volet, c'est donc la mise en place d'un nouveau parcours muséographique au musée d'Éréponi, qui effectivement fait suite à une coopération de très longue date, qui est représentée ici par les archéologues Stéphane Deschamps et François Fichet, qui travaillent depuis très longtemps sur le site, et qui implique le musée du Louvre. Donc le musée du Louvre, c'est la première fois, je crois, que Mme Thomas vient en Arménie. Donc c'est la première action menée directement par le musée du Louvre en Arménie. Donc c'est quelque chose de tout à fait nouveau. Il y aura d'autres partenaires qui seront aussi impliqués dans ce projet. J'en suis extrêmement heureuse. Donc je pense que c'est un projet qui permet à la fois de répondre à des préoccupations exprimées par le gouvernement arménien, qui permet de mobiliser les principales institutions françaises compétentes en matière de patrimoine. C'est un projet qui correspond aussi à une demande, je crois, de la société arménienne, notamment des personnes qui travaillent dans le domaine du patrimoine, et qui est importante aussi en termes politiques, puisqu'on sait très bien l'importance du patrimoine dans le domaine politique, surtout dans cette région. Je ne vais pas être plus longue, je vais laisser la parole au ministre qui est à mes côtés, avec lequel nous venons de signer cette lettre d'intention et qui nous fait le plaisir et l'honneur d'être présent aujourd'hui. Monsieur le ministre. Ձեր գերազանցություն Տիկին դեսպան Լույո, հարգելի գործընկերներ։ Իսրտե ողջունում եմ Հայաստան ժառանգության ուսուցում, պահպանում եւ արժեվորում ծրագրի մեկնարկի կապակցությամբ, որը նշանակում է հայ-ֆրանսիական պատմական եւ մշակութային սերտ առնչությունները եւ մատնանշում մեր երկու երկրների միջև համագործակցության զարգացման հեռանկարները։ Գաղտնիք չէ, որ Հայաստանն ունի բազմադարյա հարուստ պատմամշակութային ժառանգություն եւ այդ ժառանգության պահպանությունը թե Հայաստանում եւ թե Հայաստանի սահմաններից դուրս պետական քաղաքականության առաջնահերթություններից է։ Այս առաջնահերթությունը հատկապես առաջնային նշանակություն ստացավ 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի կողմից մշակութային ցեղասպանության իրագործման հետևանքով, որով նոր մարտահրավեր ստեղծվեց Հայաստանի սահմաններից դուրս հայկական մշակութային ժառանգության պահպանության համար։ Այս ծրագիրը ժառանգության պահպանությանն ուղղված միջազգային համագործակցության լավագույն օրինակ է, որը մեկ հարթակում միավորում է Ֆրանսիայի եւ Հայաստանի տարբեր մշակութային կազմակերպությունների մշակութային ժառանգության պահպանության գործընթացը առավել արդյունավետ իրականացնելու համար, մատնանշելով համընդհանուր պատասխանատվություն ժառանգության հանդեպ անկախ քաղաքական եւ աշխարհաքաղաքական պրոցեսներից եւ դիրքորոշումներից։ Ծրագիրը կարևորվում է նաեւ այն հանգամանքով, որ ընդգրկում է մշակութային ժառանգության տարբեր ուղղություններ եւ հիմնվում է ֆրանսիացի եւ հայ գործընկերների հմտությունների եւ լավագույն փորձի վրա։ Վստահ եմ, որ ֆրանսիացի մեր գործընկերները շատ բան ունեն մեզ փոխանցելու։ Կարևոր է նաեւ ընդգծել, որ տարեստարի ընդլայնվում է հայ-ֆրանսիական օրակարգը եւ ես ուզում եմ առանձնակի շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության դեսպանատանը, անձամբ Տիկին դեսպանին իր նախանձախնդրության եւ հետեւական աշխատանքների համար։ Կցանկանայի անդրադառնալ նաեւ ընթացիկ տարվա մարտին,
Փարիզում Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված հայ-ֆրանսիական համագործակցության վերաբերյալ համաժողովի շրջանակներում կրթության, մշակույթի եւ երիտասարդության ոլորտներում ձեռք բերված պայմանավորվածությունների մասին։ Այս համատեքստում է նաեւ Հայաստանում ֆրանսիական ինստիտուտի ստեղծումը, որի գործունեությունը Հայաստանում նոր որակ կհաղորդի կրթության եւ մշակույթի ոլորտներում Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև համագործակցությանը, եւ մենք արդեն հայտնել ենք մեր պատրաստակամությունը լիովին աջակցել Հայաստանում ֆրանսիական ինստիտուտի գործունեության մեկնարկին։ Հավելեմ, որ նախարարությունը մեկնարկել է նաեւ կրթության եւ մշակույթի ոլորտում գործող տարբեր պետական եւ ոչ պետական ֆրանկոֆոն կառույցների հետ աշխատանքային խումբ ստեղծելու հետ կապված աշխատանքները։ Հույս ունենք, որ համակարգելով այդ խումբը պայմանավորվածություն ձեռք կբերվի այդ կառույցների հետ շարունակական երկխոսությանը հաղորդել ինստիտուցիոնալ բնույթ։ Ցանկանում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Ֆրանսիայի կառավարությանը, մեր գործընկերներին եւ բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն են ունեցել այս ծրագրի կայացման գործում։ Լիահույս եմ, որ ծրագիրը կլինի շարունակական, կունենա զարգացման կայուն հիմքեր ու հնարավորություններ եւ մեծապես կնպաստի մշակութային ոլորտում հայ-ֆրանսիական արդյունավետ համագործակցության զարգացմանը, ստեղծելով նոր հնարավորություններ, համատեղ ծրագրեր եւ նոր նախաձեռնություններ իրագործելու համար։ Շնորհավորում եմ բոլորիս ծրագրի հաջող մեկնարկի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Merci, monsieur le ministre, merci, madame l'ambassadrice. Je voudrais également nous Marlana Yerevani, Karapatu de Pétarine, Nerkale Sousouichi, bienvenue, également représentant de la mairie de Yerevan. Je maintenant madame Marianne Thomas, directrice du département des antiquités orientales du musée du Louvre. Monsieur le ministre, madame l'ambassadrice, bonjour à tous. Je serai très brève en disant simplement que c'est un honneur et un plaisir au nom du musée du Louvre d'être ici pour participer à ce projet déjà très bien lancé par mes collègues arméniens autour de la rénovation d'un musée fondamental, le musée du site d'Éré dont on se réjouit donc de pouvoir participer à sa renaissance, sa modernisation depuis sa fondation en 1968. Donc merci et en se réjouissant de ce lancement aujourd'hui. Merci Madame Thomas. Monsieur Charles Persona, directeur de l'Institut national du patrimoine, qui est venu en Arménie tout début 2021 et qui a accompagné ce projet depuis le début. Merci beaucoup. Ce matin, c'est une grande joie, comme je l'ai dit tout à l'heure, parce que nous avons l'impression de nous inscrire dans une histoire qui est très longue, qui est l'histoire des relations culturelles et en matière de patrimoine entre la France et l'Arménie, qui a commencé, M. Badanian le rappelait ce matin, dès le 19e siècle. Et nous espérons que nous marquons ainsi une nouvelle étape dans une longue histoire dans laquelle nous avons été précédés par de grands savants arméniens et français. Et aujourd'hui, avec ces trois volets, un volet de formation, je suis directeur de l'Institut national du patrimoine, qui est le lieu de formation des professionnels du patrimoine en France. Et donc on est très heureux d'avoir ce volet de formation des professionnels arméniens et aussi d'échange, parce que vous avez ici des gens de grande valeur et qui ont aussi à nous apprendre beaucoup de choses, et je crois beaucoup à cette vertu des échanges de bonnes pratiques entre les pays. Et là nous avons 2 ans de travaux communs à venir. Et puis heureux que cela puisse s'associer avec ce que disait Mme Marianne Thomas à l'instant, c'est-à-dire un travail de muséographie et de rénovation d'un musée ô combien important pour le patrimoine arménien, mais aussi un volet
sur le patrimoine bâti, le patrimoine architectural, avec le grand ermitage de Tatèves, le grand désert de Tatèves, et avec là aussi la possibilité d'échanges fructueux entre architectes de nos deux pays. Tout cela, toujours cette question de nous inscrire dans le temps, nous inscrivons dans une coopération qui nous a précédés, mais qui doit se poursuivre. Et ces 2 ans de travaux doivent ouvrir des perspectives à moyen terme, à long terme, pour que la coopération entre les professionnels du patrimoine de nos deux pays qui sont dépositaires d'une richesse extraordinaire en matière de collection, en matière de monuments, en matière d'archives, de manuscrits, eh bien, ces 2 pays poursuivent leur travail commun au service de la mise en valeur d'un patrimoine qui appartient, que ce soit le patrimoine français comme le patrimoine arménien, à toute l'humanité. Merci. Merci. La parole est à M. Rachika Lutfinan, directeur du Centre de recherche du patrimoine historique et culturel du ministère de la Culture de la République d'Arménie. Մեծարգո պարոն նախարար, հարգարժան դեսպան, սիրելի գործընկերներ եւ ներկաներ։ Շատ ուրախ եմ, որ նախընթաց ամիսների մեր կատարած աշխատանքն այսօր ամրագրվեց նաեւ պաշտոնապես եւ արդեն վաղը մեկնարկում են այս ծրագրի առաջին, այսպես ասենք, փուլի աշխատանքները, որի մեջ ներառում են հիմնականում կրթական բաղադրիչը եւ ուղղված է լինելու վերականգնման ոլորտի մասնագետների, մասնագիտական հմտությունների եւ կարողությունների բարելավմանը, հարստացմանը եւ իհարկե փորձի փոխանակմանը։ Իսկապես շատ ուրախ եմ եւ պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնն այս ծրագրում երրապահադրիչ այս ծրագրում պատասխանատվություն է կրում առնվազն 2 կարևոր ուղղելու բաղադրիչների համար, այս կրթական բաղադրիչի եւ Տաթևի մեծանապատի վերականգնման նախագծին ուղղված աշխատանքների ուղղությամբ եւ շնորհակալ եմ կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարությանը նման պատասխանատու աշխատանք մեզ վստահելու համար եւ մենք ֆրանսիացի գործընկերների հետ արդեն ունենք պայմանավորվածություններ, աշխատանքները հնարավորինս այսպես ժամկետներով իրականացնել։ Շնորհակալ եմ եւ իսկապես շատ ուրախ եմ այս աշխատանքը այսօր, այսպես ասենք, գործնական ունենալու համար։ Շնորհակալ եմ։ Merci. Et la parole est maintenant à M. Michael Babalion, directeur du musée réserve archéologique de Erebouni. Մեծարգո պարոն նախարար, հարգարժան տիկին դեսպան, սիրելի գործընկերներ, ներկաներ, Էրեբունի բանվանագիտական արգելոստանգանի համար կարծում եմ չափազանց կարևոր փուլ է սկսվում։ Էրեբունի Ուրարտուի արարատի թագավորության կարևորագույն հուշարձաններից մեկն է եւ մեր ազգային ու պետական ինքնության համար կարևոր խորհրդանիշ։ Էրեբունից է սկսվում մեր մայրաքաղաք Երևանի գրավոր պատմությունը եւ այն չափազանց կարևոր դեր ունի Հայաստանի եւ Հայաստանի հնագույն պատմության ընկալման համար։ Էրեբունին նաեւ կարևոր է, որովհետեւ Էրեբունում նաեւ շնորհիվ հայ-ֆրանսիական համատեղ հնագիտական արշավախմբի կողմից իրականացված պեղումների ֆիքսվեցին նաեւ երվանդունիների հետուրարտական ժամանակաշրջանի կարևորագույն կառույցներ, որը մեր պատմության չուսումնասիրված փուլերից մեկն է, այսինքն Էրեբունին նաև ցույց է տալիս հայկական պատմության, հայկական ինքնության ժառանգականությունը եւ մեզ համար մեծ պատիվ է լինելու համագործակցել այս ծրագրում, ունենալ բոլորովին նոր Էրեբունում համահունչ ցուցադրություն մեր Լուվրի սիրելի գործընկերների հետ եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ նաեւ պետք է նշեմ, որ Երևանի քաղաքապետարանի կողմից արդեն իսկ մեր գործարկվում է Էրեբունու վերարժևորման ուրեմն ծրագիրը, Կարմիր բլուրում այս պահին արդեն իսկ ընթանում է ենթակառուցվածքների ստեղծման ծրագիրը եւ նաեւ բավական մեծ պրոյեկտներ են իրականացվում Էրեբունիում եւ մեզ համար մեծ պատիվ է լինելու դառնալ այս ծրագրի մասը, մեկ անգամ եւս շնորհակալություն Ֆրանսիայի դեսպանատանը, Ժառանգության ինստիտուտին, նախարարությանը եւ քաղաքապետարանին այս կարևոր ծրագիրը իրականացնելու համար։ Merci beaucoup. Շնորհակալություն։ Հիմա
questions maintenant s'il y a des questions de votre part. Ah, c'est clair. Bonjour. C'est une question que je pose à l'Institut du patrimoine. L'année dernière, 6 mois après la guerre, l'Institut du patrimoine a organisé une conférence en ligne, je crois, à propos de la préservation de l'héritage culturel au Caucase. Au cours de cette conférence, il y avait en particulier des sujets concernant le Karabakh. Il y avait 2 intervenants, un qui parlait de la préservation du patrimoine du Karabakh et le deuxième sur la ville de Choucha, ville arménienne. Les 2 intervenants étaient azerbaïdjanais, la partie arménienne n'avait pas parole sur l'héritage qui existe au Karabakh. Donc 2 questions. D'une part, qu'est-ce que vous pensez de l'instrumentalisation politique qui peut être faite de l'archéologie? Et deuxième question, quelle est la position officielle de la France vis-à-vis du patrimoine qui est menacé aujourd'hui au Karabakh? Merci beaucoup de cette question. L'objet de cette journée d'études que nous avions organisée en avril 2021 était effectivement de se poser la question cruciale du patrimoine dans le Sud-Caucase. Le choix avait été fait, c'était le nôtre, de laisser s'exprimer des responsables et des universitaires azerbaïdjanais comme les universitaires et les responsables arméniens. Et nous avions aussi invité des responsables et universitaires géorgiens qui n'avaient pas pu se joindre à nous, et tout cela également avec le musée de l'Ermitage et l'association Europa Nostra. Les propos qui ont été tenus lors de cette journée appartiennent à chacun des personnes qui sont intervenues. Pour ce qui est du patrimoine du Karabakh, la parole a été prise à la fois par des Azerbaïdjanais, mais aussi par des Arméniens. On se souvient des propos de Ravlet Petrosyan lors de cette journée. Tout cela a été effectivement, on le sait très bien, dit dans un contexte tendu, dans un contexte où des positions s'expriment parfois de manière politique, et avec, on le sait très bien, aussi une forme d'instrumentalisation des questions de patrimoine dans un contexte politique que vous avez décrit. Mais il nous semblait, malgré cela, qu'il était important que cette journée puisse se tenir, et vous vous souvenez aussi que pendant cette journée, des voix, je dirais, scientifiques, tenant des propos scientifiquement solides, ont pu être entendus par tout le monde, et je crois que c'était vraiment l'enjeu, c'est-à-dire que puissent s'exprimer des voix raisonnables, et j'avais commencé cette journée en disant tout ce qui est déraisonnable, tout ce qui est insignifiant. Et je crois que le but, c'était que les auditeurs eux-mêmes se fassent un jugement sur ce qui a pu être dit durant cette journée. Et ça, c'était la première question. La deuxième question, pardon, c'était sur... Ah, ça, je laisse peut-être l'ambassadrice de France répondre. Oui. Alors, je vais répondre, mais je pense qu'on partage évidemment les mêmes positions. Je vais répondre tout simplement parce que justement la force d'une initiative telle que celle-là, d'un colloque avec différents représentants de différents pays du Caucase ou impliqués ou s'intéressant au Caucase, c'est de donner la parole à des scientifiques. Et chaque personnage l'a dit, les scientifiques, leurs propos n'engagent qu'eux, ils ne sont pas tenus par des positions officielles, enfin en principe.
Et c'est ça la force, c'est qu'on peut donner la parole, à tout le monde, on peut ouvrir un cadre, mettre en place un cadre pour autoriser des échanges. La position officielle, elle est évidemment différente de celle des scientifiques, et heureusement, j'allais dire, heureusement, parce qu'il n'y a pas le même, en effet, degré de liberté. La position officielle, c'est que, naturellement, la France estime qu'il convient de traiter la question du patrimoine qui se trouve au Karabakh et que c'est un sujet qui relève des compétences de l'UNESCO. Le président de la République l'a dit et redit lors du dernier sommet qui a été organisé en ligne avec la présence des autorités du Premier ministre Pachinian et du président Aliyev le 4 février dernier. Et voilà, nous espérons que nos efforts porteront leurs fruits et que nous parviendrons à mettre en place ou à aider à mettre en place les conditions pour que cette mission de l'UNESCO puisse avoir lieu. En tout cas, c'est ce que nous y travaillons, c'est ce que nous appelons de nos voeux, mais ça relève de l'UNESCO et ça ne relève pas du tout du sujet qui nous réunit aujourd'hui, à savoir le fonds de solidarité et de projets innovants qui a pour but de la rénovation et la formation en ce qui concerne le patrimoine arménien en Arménie. Donc, je vous remercie. Nous avons, je crois, répondu à vos questions, mais l'idée, c'est de plutôt répondre à vos questions portant sur le sujet sur lequel nous vous avons invité aujourd'hui. Merci. Պարոն Բադալյան, հետաքրքիր է Էրեբունին ինչ Ֆրանսիական կողմի կրթական համարով և վերապատրաստման մասնագետների։ Շնորհակալություն շատ Էրեբունիում արդեն 2008 թվականից իրականացման հայ-ֆրանսիական հնագիտական ուրեմն արշավախմբի պեղումները, որոնք շոշափելի բարձրացրել են Էրեբունու ընկալման նշաձողը և նոր հայտնագործություններ են արվել, որոնք ոչ միայն Հայաստանի համար կարևոր նշանակություն ունեն, այլ նաև տարածաշրջանային և ինքս լինելով հնագետ ուրարտակետ կապ ունենալով գրեթե աշխարհի ամենահայտնի բոլոր ուրարտակետների հետ, նրանք բոլորը շատ են գնահատում այն արդյունքները, որը մենք իրար հետ գրանցել ենք։ Գիտեք, շուտով Կարմիր բլուրում ևս ֆրանսիական կողմի և Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ լինելու է ամուսի վերարտադրության ծրագիրը, կոնկրետ այս ծրագրի համար ես կարծում եմ, որ մեզ համար չափազանց մեծ պատիվ է աշխարհի ամենաայցելելի թանգարանի Լուվրի հետ և Լուվրի արևելյան հնությունների դեպարտամենտի հետ աշխատելը, որը մեծապես փոխելու է ընկալում Էրեբունի նկատմամբ։ Մեզ համար, գիտեք, Հայաստանում ցավոք շատ չեն թանգարանների ցուցադրություններով զբաղվող մասնագետները և այս առումով Լուվրի մեր գործընկերների օժանդակությունը ուղղակի անգնահատելի է լինելու։ Պետք է, գիտեք, փոխենք Էրեբունու նկատմամբ ընկալումը։ 1983 թվականից Էրեբունիում ցուցադրությունը գրեթե չի փոխվել։ Մենք խոսում ենք Ուրարտու, մենք խոսում ենք Արարատի թագավորություն, Ուրարտում լինելու է նրանը այսօր ցավոք ով տեր է կանգնելու ուրարտական ժառանգությանը։ Այսօր սա ուրարտական ժառանգությանը տեր լինելու կարևորագույն մի գործընթաց է, մի քայլ է։ Իհարկե, կարծում եմ, որ Հայաստանում կա ևս բավական հարուստ փորձ, հատկապես կրթական ծրագրերի, պեղումների, մեր հնագիտությունը վերջին տարիներին բավական զարգացել է, թանգարանագիտությունը բավական զարգացել է և նաև շատ մեր գործընկերներ այսօր մեզանից սովորում են, դրա առհավատչան է նաև հայ մի շարք հեղինակավոր մասնագետների դասախոսություններ աշխարհի տարբեր հեղինակավոր բուհերում, հեղինակավոր գիտական ամսագրերում և կարծում եմ սա երկուստեք շատ փոխշահավետ
համագործակցություն է լինելու, որը բարձրացնելու է Երևանի, Ուրարտուի եւ մեր ժառանգության ընկալման նշածը։ Շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար, քանի որ հարցերը իրոք շատ են, բայց քանի որ Տիկետեսմանը խնդրեց, որ մնանք սահմանների մեջ, երևի հարցը դատերի մեծ անապատի հետ կապված, նախագիծ կա արդեն ինչ պետք է արվի, ինչպես պետք է արվի։ Ժան։ Շնորհակալություն, ձեր թույլտվությամբ ես արձագանքեմ, եթե մեր ֆրանսիացի գործընկերները այստեղ կարձագանքեն, նրանց ևս կլսենք։ Այս բանին դեռևս հետազոտական փուլ է ընթանում, փաստաթղթավորման, արխիվային փաստաթղթերի, նյութերի հավաքչական ուրեմն ընթացքի մեջ են, առայժմ նախագծի, վերականգնման նախագծի մասին խոսել է դեռևս բավական վաղ է, ամենայն հավանականությամբ տեղում կկազմակերպեն նախնական տեղումներ, որպեսզի կարողանանք առավել վստահ կերպով կազմել վերականգնման նախագիծը։ Բայց ներկա փուլում մենք մշակում ենք, այսպես ասենք, ժամանակացույցը, որով պետք է աշխատանքներ իրականացվեն։ Ընդհանուր ծրագիրը բավական երկար է, այսինքն մենք չենք ժամանակի հետևից ընկած շտապելու, որպեսզի ինչ-որ մի անկանխատեսելի կամ չկանխատեսված մի որևէ քայլ անենք։ Հիմա իրականացնում ենք, ինչպես արդեն ասացի, առավելապես փաստաթղթերի, ճարտարապետների հաստատման, նաև ծրագրային փուլերը, որովհետև այդ ծրագրում նախատեսում է նաև ակտիվ, այսպես ասենք, կամավորների ներգրավում թե Հայաստանից, թե Ֆրանսիայից, եւ նաև իր մեջ ունենալու քրթական դավադրիչ, եւ այս առավոտ մենք ունեցանք շատ արդյունավետ հանդիպում, մինչև լրագրողների հետ հանդիպելը, որի ընթացքում նաև քննարկվեցին, ինչու՞ չէ նաև Ֆրանսիայից հրավիրվող այլ ճարտարապետներ, ովքեր պիտի մասնակցեն վերականգնման նախագծի կազմմանը կամ առնվազն այդ աշխատանքների, նրանց հնարավորություն տանք նաև դասախոսություններով հանդես գալու, այսպես ասենք, հայաստանյան մասնագիտացված ուղերում։ Այսինքն ծրագիրը դեռևս վերջնական չէ, նախնական այսպես մշակման փուլում է գտնվում։ Շնորհակալություն։ Ce qui est important dans ce projet, c'est effectivement ce qu'a dit Patrick Antounian, c'est qu'on puisse avoir autour d'un monument une discussion et un travail commun entre collègues français et collègues arméniens sur les parties pris de restauration, sur la manière dont on restaure, comment est-ce qu'on associe les différents métiers à une restauration de ce type-là. Donc, nous, notre idée, c'est que cette restauration soit emblématique d'un dialogue entre professionnels du patrimoine français et arménien. Et je pense que si nous parvenons à cela, ce projet aura vraiment tout son sens. Et peut-être, j'ajoute juste un mot, c'est que ce programme, il va durer 2 ans, mais évidemment, l'idée, c'est de poser des jalons pour une coopération à plus long terme. Donc, TATEF, il y aura un après TATEF. Il y aura d'autres projets. Կներեք, ես ուղղակի ուզում եմ տեղեկանալ, արդյոք հնարավոր է նման համագործակցություն նաև արցախյան հուշարձանների պաշտպանության համար հայ-ֆրանսիական նմանատիպ համագործակցություն հետագա տարիներին։ Non, comme je l'ai dit déjà tout à l'heure, ce projet il porte sur la formation au patrimoine, sur la restauration du patrimoine en Arménie. Comme je l'ai dit aussi tout à l'heure, en réponse à une question, la France est parfaitement consciente de l'enjeu du patrimoine dans le Haut-Karabakh. Ça fait l'objet d'échanges entre le président de la République et M. Pachinian et le président Aliyev au cours d'une réunion qui a eu lieu le 4 février dernier. Nous estimons que le bon format pour une action en ce qui concerne le patrimoine au Karabakh, le bon format, c'est le format UNESCO. Nous continuons à travailler pour obtenir une application
de l'UNESCO sur le sujet. Nous travaillons évidemment avec le gouvernement arménien. Le gouvernement arménien demande une implication de l'UNESCO et nous y sommes de notre côté extrêmement favorables. Maintenant, l'UNESCO est une organisation multilatérale, donc il faut un peu de patience, il faut travailler avec tous les membres de l'UNESCO pour obtenir que cette mission puisse se tenir. Ակնկալում եք ես էլ պատասխանը, կարծում եմ սա այն հարցն է, որտեղ պատասխանները բոլորն էլ ունեն ընդհանրական մաս, ես լիովին հաստատում եմ, ոչ միայն հաստատում եմ, ինքս հանդիպում եմ ունեցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակի ղեկավարի Տիկին Ազուլեի հետ, այո, դա այսօրվա այն ամենաբարձր մանդատն է, որով օժտված լինելով պետք է լուծվեն նման խնդիրներ, ինչը մենք մասնավորապես ունենք այսօր մեր արցախյան ժառանգության հետ կապված մշակութային ցավոք սրտի մինչ այսօր այդ խնդիրը չի ստացել իր վերջնական չի ձևավորվել վերջնական մոտեցումը այն առումով, որ կազմվեն համապատասխան խմբերը, որոնք պետք է շրջեն թվարկված հայտնի հուշարձանների, այսպես ասած, հուշարձաններով եւ արձանագրեն այն, ինչը իրականություն է։ Շատ ցավոք սրտի մեր այն կողմի պատճառով ումից կախված է, որ այդ հանձնախումբը մուտք գործի եւ արձանագրի իրողությունը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ես կարող եմ ասել, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարությունը տրամադրված է հստակ, նրանք իրենցից կախվածը անում են, որպեսզի այնուամենայնիվ այդ պարզագույն մեր տեսակետից խնդիրը պարզագույն, ոչ թե հասարակ, այլ մեր ցանկությունը շատ բնական է, այստեղ որևէ արտառոց բան չկա, բայց այդ բնական ցանկությունը տարբեր պատճառներով ձգձգվում է եւ իրականություն չի դառնում, ինչը իհարկե մենք չենք ողջունում։ Եվ հուսով եմ, որ այնուամենայնիվ բանականությունը կհաղթի եւ այդ ամենը կարձանագրվի, միևնույն է, պատմությունը ոչ մեկ այդքան հզոր չի, քան պատմությունը եւ պատմությունը շեղել եւ փոխել ի վերջո հնարավոր չի։ Այսօր մենք արձանագրում ենք այնպիսի պատմական իրադարձություններ, այնպիսի հուշարձաններ ենք վերականգնում, պեղումներ ենք անում, որ կներեք մեկ կամ մի քանի կամ մի խմբի կամ մի քաղաքական, այսպես ասած, շահի պատճառով հնարավոր չի հազարամյակների պատմություն աղավաղել, կեղծել, ինչ էլ որ անեն։ Ուղղակի ցավը նա է, որ այդ ընթացքում ուղղակի նրանք վտանգվում են, նրանք փչացնում են։ Սա պետք է պահպանենք մենք, թե չէ պատմություն փոխել հնարավոր չի։ Շնորհակալություն։ Մի վարքյան, մի քիչ ավելի հստակ միտքը բանալեք, որտեղ ես էլ եմ ուզում արձագանքել, միայն դուք չեք ցանկանում։ Դուք իմ մտքին եք արձագանքում, ճիշտ է։ Ես էլ ցանկություն ունեմ ձեր մտքին արձագանքեմ, դրա համար հստակ արտահայտվեք, որպեսզի ես կարողանամ արձագանքել։ Ինչի հետ համաձայն չեք։ Խաչքարերի հետ օրինակ պատմությունը ինչ արձանագրվեց։ Եվ գիտեք մեկ էլ մի ուրիշ որ կասորեն ֆրանսիացի մեր գոլեգան, գործընկերը բարձրացրեց այդ հարցը, որի համար շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ, բայց այն, որ դուք այսօր հղվեցիք ինչ-որ մի փաստի վրա,
Դա արդեն իսկ նշանակում է, որ պատմությունը չի կեղծվել։ Ես ասացի, վտանգված են հուշարձանները, ես ասացի, պատմությունը չի կարելի կեղծել։ Այդ ձեր ասածը պատմության մի դրվագ է։ Եվ դա որևիցե մեկը չի կարող կեղծել։ Ես մնում եմ իմ տեսակետին եւ կարծում եմ դուք կիսում եք իմ տեսակետը, որտեղ ես այնպեսի պնդում եմ ձևակերպում, որ չկիսելը ես ուղղակի չեմ հասկանա։ Ես պատմությունն եմ ասում։ Ես չեմ ասում, որ հուշարձանը հնարավոր չի, կներեք, շատ վառ բան եմ ասում, էլի, ինչ որ մեկը չի կարող իրեն թույլ տալ ոչնչացնել, հավասարեցնել զրոյին, սա ուրիշ թեմա է, սա շատ բան է, կարող են և եղել է և ցավոք սրտի կարող է հենց հիմա էլ նման բան տեղի է ունենում, բայց ես ասացի պատմությունը, բայց մենք բոլորս գիտենք, որ արցախյան մշակութային, հայկական մշակութային ժառանգությունը եղել է կա ու կմնա։ Կեղծել ոչ թե հնարավոր չի, հնարավոր է, բայց երևի չի կարելի։ Բայց նույն ախոնդի երևույթը եւ իրենց կոնֆերանսը, դուք ինչ պատասխան տվեցիք կամ կգրվեցիք։ Որ կոնֆերանսը։ Վերջերս Այդ մշակութային ժառանգության մասով եք ասում։ Excusez-moi, mais vraiment, enfin, pardon, mais nous sommes réunis aujourd'hui pour évoquer ce projet qui est mis en œuvre, dont la mise en œuvre a débuté aujourd'hui. Je souhaiterais que nous puissions nous concentrer sur ce projet, qui est un projet très important, avec l'implication de partenaires majeurs du côté français et arménien. Je crois que nous avons répondu avec le ministre à vos questions sur le problème légitime du patrimoine du Haut-Karabakh, mais maintenant j'aimerais qu'on se concentre sur le sujet pour lequel nous vous avons invité. Եթե թույլ կտակ մեկ փոքրիկ բան, այո, լիովին համակարծիք եմ Տիկին դեսպանի հնչեցրած մտքին, որովհետև այսօր մենք հստակ օրակարգով ենք այստեղ հավաքվել եւ մեր նախարարությունը իդեպ սա այնպիսի մի եզակի հնարավորություն չի ձեզ համար, որ հիմա բոլոր տարբեր բնույթի հարցեր ուզում եք օրակարգից դուրս գանք, մենք բացենք մեր համապատասխան պոակները ձեզ կտան պրոֆեսիոնալ եւ փորձագիտական պատասխաններ, իդեպ այդ հարցը ինչը որ դուք տվեցիք, հստակ պատասխան ունի ուղղակի հարգելով մեր հյուրերին եւ մենք ենք հյուրը այստեղ, այսինքն չմոռանանք, որ հյուր ենք եւ չմոռանանք, որ մենք ունենք հստակ օրակարգ, ինչը անչափ կարեւոր օրակարգով ենք հավաքված այսօր։ Շատ կարևոր, որպեսզի այդ ձեր խնդիրներն էլ վերացնենք։ Ուրիշ առիթով խնդր։ Ուրեմն Ուրիշ հարցը կան։ Չկա, առաջ։ Question sur les sujets intéressants. Ձեր հարցին պատասխան մեն ասել, որ վաղը Արսեն ամսի 12-ից մինչև 14-ը Մատենադարանի մաշտության մատենադարանում մեկնարկում է այս ծրագրի առաջին փուլը, որը այդ կրթական բաղադրիչն է եւ այնտեղ կլինեն ոլորտի մասնագետներ, հատկապես վերականգնման ուղղությամբ, վերականգնման եւ նաեւ հաստատությունների տնօրեններ, կառույցներ եւ դրանք բոլորը ունենալու են գիտակցական նշանակություն, շատ կարեւոր շեշտադրումներով։ Համեցեք սիրելի լրագրողներ, ուրախ կլինենք ձեզ տեսնել միշտ եւ մեր աշխատանքը լուսաբանելիս օգնում եք նաեւ ուրեմն հանգուցյանը տեղեկանալ թե ինչ է կատարում նախարարությունը այս ուղղությամբ։
Ֆրանսիայից մասնագետներ։ Անշուշտ այնտեղ նստած են ձեր հետևը։ Առավոտյան ժամը 9-ից մեկնարկում են մինչև օրվա 2-րդ։ Madam Ambassador. Est-ce qu'il y a encore des questions? Kachka, Verch, շնորհակալություն բոլորին։ Merci beaucoup d'avoir répondu à notre invitation. Je pense que le ministre sera d'accord avec moi pour dire que ce projet, il est important parce qu'il va s'inscrire dans la durée, il est important parce qu'il concerne aussi la formation des nouvelles générations. Je pense que ça c'est aussi essentiel que l'Arménie puisse disposer de professionnels avec une expérience internationale sur les questions relatives à la restauration. Et nous, personnellement, nous sommes extrêmement contents que cette formation se fasse avec la France parce que c'est une occasion de plus pour échanger et pour manifester l'étroitesse de nos liens. Donc merci beaucoup à tous et merci au ministre d'avoir été présent pour ce lancement. Merci.